Ասում են, լավ ստախոսը պետք է փայլուն հիշողություն ունենա, իսկ քանի որ պատերազմը այն դեպքերից է, երբ սուտը շատ է խոսվում, հիշողությունն այս պարագայում ամփոխայինելի մի բանի է վերածվում։ Ինչպես հիշում եք, դեռ 2 օր առաջ Իլհամ Ալիևը հայտարարել էր, թե ադրբեջանական զորքերը չկերտավոր ազատագրել են Հադրութը։ Հայկական կողմը անհապաղ հերքեց այդ լուրը, ավելացնելով, որ Հադրութ դիվերսիոն խումբ է մտել, որի անդամներին հայկական ուժերը գտնում և ոչնչացնում են։ Զինուժ մեդիան 3 եղել էր Հադրութում, և ոչ մի ադրբեջանցի զինվորական չէր տեսել, բայց ամենայն հավանականությամբ ադրբեջանական քարոշչի մեքենան ուղղակի մոռացել էր իրենց ղեկավարի 2 օր առաջ արած բնման մասին և այսօր բավական տհաճ իրադրության մեջ հայտնվեց։ Նախ այդ երկրի պաշտպանության նախարարությունը հերքեց հայկական կողմի պնդումը, թե ադրբեջանական զինուժը մեծ ուժերով փորձում է Հադրութ մտնել։ Բաքվից պնդեցին, որ հայկական կողմը ապատեղեկատվություն է տարածում և որ իրենք պահպանում են հրադադարի ռեժիմը։ Մինչդեռ առողջ տրամաբանությունը հուշում էր, որ եթե իրենք գրավել են Հադրութը, ապա պաշտոնական հաղորդագրությունը պետք է այլ տեքստ ունենար։ Օրինակ, Հադրութը վաղուց մերն է և անիմաստ է ներխուժել մի քաղաք, որը մերն է։ Մինչդեռ պաշտոնական հաղորդագրության մեջ ընդհանրապես նշվում էր, որ ադրբեջանական կողմը չի խախտել հրադադարը, փաստացի միայն հերքելով, որ իրենք փորձում են մտնել Հադրութ։ Բայց շատ շուտով հասկանալով, որ հիմարություն են թույլ տվել, ադրբեջանական քարոշչի մեքենան փորձեց ուղղել սխալը, մասնավորապես որոշ ժամանակ անց հիշյալ հաղորդագրության մեջ մեկ իրենց համար կենսական կարևորություն ներկայացնող նախադասություն ավելացվեց։ Հիշեցնենք, որ ադրբեջանական բանակը արդեն մի քանի օր առաջ գրավել էր Հադրութը, այսպիսով հերթական անգամ ադրբեջանական քարոշչի մեքենան հետնվեց ծիծաղելի վիճակում, ինչը մյուս կողմից նաև տրամաբանական է, կեղծեքի ապատեղեկատվության ու ստի այն ծավալների մեջ, որը հորդում է Ադրբեջանից։ This is fake news. Absolutely.